վերջերս ՊՎՑ նախնի պետ Դավիթ Սանասարյանը իր հարցազրույցին այս մեկում ձեզ մեղադրեց կոռուպցիոն գործընթացների մեջ, գործընթացների մեջ մտնելու մեջ, դուք ինչպես կմեկ արձագանքեք սրան և մասնավորապես նշեց, որ ձեր ընտանիքին պատկանող բուժհաստատությունը տրամադրվել է շատ ավելի գումար, որքան որ նախկինում է տրամադրվել, ինչպես կարձագանքեք սրան։ Բազմիցս արձագանքել եմ, մեր իմ ընտանիքը որևէ բժշկական կենտրոն չունի, իսկ գումարների տրամադրման ընթացակարգը հայտնի է բոլորին, պետպատվերի տրամադրման, ինչ վերաբերում է մյուս արձագանքներին, երբ որ ես լսում էի, քիչ էր մնում մտածեի, որ երևի Ալ Կապոնեին հովանավորելու համար էլ պետք է ինձ մեղադրի պարոն Սանասարյանը, ծիծաղով եմ մոտենում այդ մեղադրանքներին։ Դե ասացել եմ Դոն Պիպոյի, Ալ Կապոնեի, ծիծաղով։ Ինչո՞վ է պայմանը։ Ինչո՞ւ նա ինչ-որ անձնական երևի իրան է պետք հարցնել, չեմ կարող պատկերացնել, ես իրան մի անգամ մի հատ հանրային խորհուրդ տվել եմ, բայց ոնց որ չի ուզում օգտվել այդ խորհրդից, մնացած առանց մեկնաբանության։ Մենք չենք շփվում իրար հետ, որ անձնական խնդիրներ ունենանք։ Իսկ այս ներկուսակցական այս հակասությունները չի ազդի իշխանության վարկանիշի վրա ըստ ձեզ։ Ես ստեղ ինչ-որ հակասություն չեմ տեսնում, կա իրավական պրոցես, որը գնում է, իրավական պրոցեսի ընթացքում կպարզվի և եթե կա որևէ մեղավոր, մեղավորը կպատժվի ու բոլոր այդ պրոցեսի մասնակիցների իրավունքները կարծում եմ պահպանված են։ Իսկ դա ճիշտ է, որ ձեր և Սանասարյանի ձերերը միառով սկսեցին շահոսել ՄՊ-ից, երբ ինչպես Սանասարյանը ասում, ձեր մոտ պրոցեսը ուշտեսում ես։ Ոչ, ճիշտ չէ։ Պարոն Թորոսյան, դուք վկա եք հանդես գալիս Դավիթ Սանասարյանի և Միսերի գործով։ Բյուջեից հարցը չունեմ։ Ունենք բյուջեից հարցը, ես հարցին պատասխանեմ։ Ցուցմունք տվել եք այդ գործով ու արդա ժամկետ ես բազմիցս դրա մասին խոսել եմ ժողովուրդ, եթե նույնիսկ մի անձամբ։ Դե հիմա են դատերը մեկնարկել, պարոն։ Այո, տվել եմ ցուցմունք, որովհետև վկայի կարգավիճակում կանչվել եմ հարցաքննության։ Եթե կկանչեն դատարան, կգնամ դատարանումը կկրկնեմ ցուցմունքը։ Չեն կանչել։ Այո, առերեսվել եմ ու դրա մասին բազմիցս հայտարարել եմ, չեմ հասկանում ինչի է ամեն անգամ այս թեման դառնում այս բուրըն քննարկումների թեմա։ Ուրիշ բազմաթիվ ուրիշ Սանասարյան ասել Թորոսյան այս արճակատումները չկա արճակատում, ոչ է կուսակցական, արհեստական մի կողմը փորձում է արճակատի, ես ասում եմ, ես ժպիտով եմ վերաբերվում այդ խոսակցություններին։ Արճակատում չկա, երբ Դավիթ Սանասարյանը այժմ էլ Անա Սիմոնյանի հետ կապված հարցերը բարձրացնում, որ իրեն Վանեցյանն է օգնել ընտրություններում և թաղային հեղինակությունը։ Անկեղծ ասած նույնիսկ չգիտեմ էլ ինչ ասա Դավիթ Սանասարյանը, այդքան ժամանակ չեմ ունեցել Դավիթ Սանասարյանի բոլոր ելույթները նայելու, եկեք անցնենք ուրիշ հարցերի։